Կներեք։ Դուք ուզում եք խոսել։ Խոսեմ։ Հեռախոսով թե իրար հետ։ Դու, ես, քեզ։ Со мной։ Ես պրակտիկую հայերեն, կլինի։ Այսօր դուք լավ ա։ Շատ լավ։ Շատ լավ ա։ Դու չի ժպտում։ Ես։ Չի ժպտում։ Ես այդ ձև եմ արդեն։ Դու Ես էլ եմ շատ վատ ռուսերեն խոսում։ Ես ռուսերեն պատասխանում, բայց շատ վատ։ Ոնց դուք հայերեն եք խոսում։ Ահա։ Ես Ես ռուսերեն կարող։ Ես շատ վատ հայերեն խոսում, բայց ուզում եմ սովորել։ Ես էլ ռուսերեն եմ շատ վատ խոսում, ես էլ եմ ուզում ռուսերեն սովորել, բայց չի ստացվում։ Ես ուզում եմ, я думала, դուք չի ժպտում, այսօր չի լավ ա, поэтому хочу անեկդոտ խոսել, ասել։ Ուզում եք անեկդոտ։ Դուք պատմեք։ Ես անեկդոտ ուզում եմ ասել, ուզում եք։ Ամուսինը հայ է։ Ես ամուսինը, իմ ամուսինը հայ է։ Ես ուզում եմ նուռ։ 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 Ես ամուսին ասել, ամուսին, նուռ մաքրի, ամուսին իգնոր։ Ես опять ասում եմ, նուռ մաքրի, опять իգնոր։ Ես ասում եմ, նուռ մաքրի, արա։ Анекдот закончился. Всё? Можно смеяться. Ой, мне просто с этого очень смешно. Зато դուք ժպտում եք։ Այնց անեկդոտ պատմեցի, որ ոնց չժպտամ։ Ես հիմա ինչ խոսում եմ, դու հասկանում ես, չէ՞։ Մի քիչ։ Մի քիչ հասկանում եմ, բայց общую картину сама додумываю. Ну, բառ-բառ չես հասկանում։ Դու слова-слова չես հասկանում, բայց ընդհանուր իմաստը հասկանում ես։ Հա, հա։